Ես չգիտեմ պատմական շենքեր, թե ինչեր ինձ քանդելու իրավունք են տվել։ Արամի 30 հասցեի 150-ամյա շենքի քանդման վերաբերյալ այսօր լրագրողների հետ հանդիպմանը ասաց տարածքում կառուցապատում իրականացնող գործարար Ավո Կարագուլյանը։ Խնդիրը ինձ մով չի սկսած, ոչ էլ ինձ մով զգվերչանա, բայց ես սպասեցի 2-3 տարի, նույնն է հարցը, մեկ ինձ ասավ, որ ասեք հուշարձան է, կամ պիտի չքանդվի, կամ ասպես։ Ես չեմ եկած հոստեղը թատավարություն ունելու, այլ ինձ դրված է ասի պիտի լա, այսինքն եթե չնեմ, ես հանցավոր եմ, որն է չիտակը։ Այսինքն իմ փողերը բոլորը հայրենասիրության համար տապեմ եւ ցկեմ էլ տամ։ Շուրջ 15 տարի Հայաստանում բնակվող սիրահայ Կարագուլյանի խոսքով դեռ 2004-ին հսկայական տարածքի սեփականատեր է դարձել Արամն Ալբանդյան Աբովյան փողոցների միջակայքում։ Այն ժամանակ դեռ քաղաքապետ Երվան Զախարյանն էլ ներկայացրել է նախագիծը, ըստ որի այդ տարածքին հարակից մայթը պետք է լայնացվի։ Նախաբես ունեին իրենք այդ նախագիծը, այսինքն երբ որ ինձ դվին, արդեն բարդ ասած են, որ ասպես պիտի լա։ Եթե ամեն ինչ օրինական է, ապա ինչու շենքը քանդվեց գիշերային 8 ժամին, հարցուղեցինք կառուցապատող ընկերության ղեկավարին։ Գիտեք, ասկի առաջ ես ակտիվիստներով աս խնդիրին վախացել էի, ես արդոր համար ճուզեցի, որ խնդիր ունեմ ոչ մեկ ունեմ։ Գործարար Կարագուլյանը, որի ընկերությունը նաև հյուսիսային Պողոտայում է կառուցապատում իրականացրել, ժխտեց լուրերը, թե իրեն հովանավորում է նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանը, պնդելով, որ Սարգսյանի հետ բիզնես գործընկեր չէ, միայն մեկ անգամ նախագահի եղբայրն իրեն օգնել է իրավունքները պաշտպանել։ Ինձ խրկեց դատավարության, ասա որ քնա, ասի ինչ դատավարությունը մեր օրենքները ասպես են, առանց դատավարության բան չգտնալու։ Ես արդ թիմեցի կապ չունի, հեջ մեկ կապ չունի, պարոն Լևոն Սարգսյան, այո միան ես եմ, այո։ Իսկ դուք Լևոն Սարգսյանի հետ այլ բիզնես գործընկերություն։ Ոչ մեկ բիզնես, ոչ մեկ գործունեություն։ Երևանի քաղաքապետարանը օրեր առաջ պարզաբանել էր, որ Արամի 30 հասցեի պատմական շենքը քանդվել է մայթը լայնացնելու համար, եւ տեղում այլ շինություն չի կառուցվելու։ Տարածքում իրականացվող կառուցապատման ճարտարապետ Աշոտ Ալեքսանյանն այսօր ասաց, որ կառուցվելու է մինչև 8 հարկանի շենք, ընդունելով, որ նախկինում ինքն ասել է, թե պատմական շենքը չի քանդվի։ Ես պայքարել եմ իմ տեսանկյունով, գուցե սխալ եմ եղել, ինձ բացատրեցին, որ դա հնարավոր չի պահպանել, ես կողմնորոշվեցի, որ դա պետք է ճամփարի շինարարության համար դա դուրս գա։ Պարոն Կարագուլյանը, դրանք բոլոր ապամոնտաժել է տարածքը քաղաքի վերադարձնելու նպատակով, մենք այդտեղ կառույց չենք ունենալու, դրանք քաղաքային միջավայրեր են, ճանապարհներ, կոմունիկացիաներ, մայթեր։ Արվեստի քննադատ Ռուբեն Արևշատյանի խոսքով, այն, որ Արամի 30-ի շենքը հուշարձաների ցանկում չէր, ոչինչ չի նշանակում, քանի որ հուշարձան համարվող փակ շուկան, օրինակ, նույն ճակատագրին արժանացավ։ Նույնիսկ եթե այդ շենքերը դատարկ են, իրենք հուշում են, թե ինչ տեսակի մարդիկ են այդտեղ ապրել, ինչ հարաբերություններ են եղել, դրանով է պայմանավորվում նրանց պատմամշակութային արժևորումը։ Այդ ժամանակաշրջանից այսօր մնացել է այնքան քիչ նմուշ, հա, քաղաքում, որ նույնիսկ այն վերջի գոմնել, որ պետք է պահպանել, այդ ժամանակաշրջանից մնացած, ինքը կարիք ունի հստակ վերաբերմունքի, նոր վերաբերմունքի։ Գլխավոր խնդիրն ըստ Արևշատյանի թափանցիկության բացակայությունն է։ Նոր էլիտա դարձած հասարակության կողմից, հասարակական շերտերի կողմից կապիտալի ներդրում է տեղի ունենում կենտրոնական հատվածում, բացարձակապես հաշվի չառնելով անկան հանգամանքը, որ քաղաքը ունի մեծ ռեսուրսներ տարածվելու դեպի արվարձանները, ոչ մի կերպ, հա, հանրային կարծիքը տեղ չի հասնում, նշանակում է, գործում է ուղիղ մաքուր ուժային, հա, մոտեցում խնդիրների լուծման հետ կապված, որը մենք տեսնում ենք ոչ միայն ճարտարապետական հուշարձանների պահպանման ոլորտում, այլ գործում է ամենուրեք։